Տեսակ, որ ոչ մի կապ չունի Լուսինեն ես գողության հետ։ Իրոք որ, իսկ դուք նրան ուզում էիք աշխատանքից հեռացնել Սիլվա Անդրանիկովնա։ Այո, իսկ դուք ուզում էիք այդ գողությունը Վալիդ Դոլ կարողա խմես Լուսինե ջան սիրտդ անհանգստացած կլինես ամեն ինչից։ Փաստորեն, Լուսինեն չէր, բայց այդ դեպքում ում էր պետք ու կրաս մրցանակը և գցել Լուսինեի պայուսակի մեջ։ Ոնց, անգորդ անգլերենի դասատույի մասին չեք լսել։ Ոնց անգլերենի դասատու։ Բա, քաղաքում անգորդ անգլերենի դասատույի մասին չեք լսել։